Տեղակեք երեք Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի Հանրապետության սահմանազատման հանձնաժողովները ի կատարում են ապրիլի 19-ին ընդունված համատեղ նիստի ընդունած արձանագրության համաձայնեցրել են Հայաստանի Հանրապետության բաղանիս, Ադրբեջանի Հանրապետության բաղանի սայրում, Հայաստանի Հանրապետության ոսկեպար, Ադրբեջանի Հանրապետության աշաղը ասկիպարա, Հայաստանի Հանրապետության կիրանց, Ադրբեջանի Հանրապետության խերիմլի, Հայաստանի Հանրապետության բերքաբեր, Ադրբեջանի Հանրապետության կզլ հաջիլի գյուղերում սահմանային նախանշված հատվածները և ստորագրել են այդ սահմանային հատվածների նկարագրություն, արձանագրությունները։ Ես ուսում եմ ասել, որ սա տեղի ունեցածը համարում եմ մեծ հաջողություն, ինչու եմ համարում մեծ հաջողություն, երկու պատճառով։ Առաջինը մեր ինքնիշխանության և անկախության հետագա զարգացման և ամրապնդման համար դրվել է մի շատ կարևոր անկյունակար։ Երկրորդը մեր Հանրապետությունը անկախությունից ի վեր առաջին անգամ ունի պաշտոնապես դելիմիտացված սահման, որը այս փաստով էականորեն մեծացնելու է անվտանգության և կայունության մակարդակը ոչ միայն նշված գյուղերի հատվածում, այլև ընդհանրապես ամբողջ Հայաստան-Ադրբեջան սահմանի երկայնքով։ Եվ նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովին, կառավարական փոխվարչապետ Մեր Գրիգորյանի գլխավորությամբ և բոլոր անդամներին, ուզում եմ շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհրդի բոլոր անդամներին, ովքեր այս ողջ գործընթացում ըստ էության ամենօրյա ռեժիմով ներգրավված են եղել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև ձեզ բոլոր ներկաներիդ, որովհետև պարբերաբար ես տեղեկատվություն եմ տվել, թե ինչ է կատարվում սահմանազատման գործընթացի շուրջ։ Մեկ երկու դետալի վերաբերյալ ուզում եմ լրացուցիչ մեկնաբանություն անել։ Համոզված եմ, տեսել եք երեք կառավարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության պատասխանները Արմենպրեսի հարցերին, և նկատել եք, որ արձանագրված է, իհարկե նաև հանձնաժողովների համատեղ հայտարարության մեջ արձանագրված, որ սահմանազատումը տեղի է ունեցել 1976 թվականի քարտեզներով, որոնք հերթապահության գործընթաց են անցել 1979 թվականին։ Դուք գիտեք, որ մեզ համար սկզբունքային էր, որ սահմանազատման գործընթացում Հայաստանի Ադրբեջան և Ադրբեջանի միջև ոչ թե նոր սահման ստեղծելու, այլ նախկինում Ալմատայի հռչակագրով վերահաստատված սահմանները վերարտադրելու գործընթաց։ Այսինքն մենք ասում ենք, որ սահմանազատման ընթացքում մենք ոչ թե պետք է սահման ստեղծենք, այլ պետք է վերարտադրենք այն սահմանները, որոնք գոյություն են ունեցել խորհրդային միության փլուզման պահին և ունեն դե յուրե իրավական նշանակություն։ Սրա համար մենք նա հղում էինք անում Ալմատայի հռչակագրին և ապրիլի 19-ին դա ամրագրվեց, արձանագրվեց, ընդ որում որպես սահմանազատման ողջ գործընթացի բազային սկզբունք։ Հիմա նաև մենք քարտեզների հղումը ունենք և դրանք խորհրդային միության դե յուրե իրավական նշանակություն ունեցող վերջին քարտեզներն են։
եւ պարզաբանելով հերթապահության գործընթաց արտահայտությունը ուզում եմ նկարագրել process-ը խորհրդային հանրապետությունների միջև ըստեյության եթե չասենք անընդհատ պարբերաբար սահմանային հարցերի ճշգրտումներ են եղել հանրապետությունների ներքին օրենսդրությունների եւ գործընթացների գործելակարգերի համաձայն իհարկե խորհրդային միության օրենսդրության շրջանակներում իսկ այդ արդեն իսկ հաստատված գործընթացներին քարտեզագրական մակարդակով վերջնական իրավական ուժ հաղորդել է գեոդեզիա եւ քարտեզագրության ոլորտում խորհրդային միության լիազոր մարմինը ով պարբերաբար ժամանակ առ ժամանակ հանրապետություններից հավաքել է արդեն իսկ հանրապետություններում իրավական ուժ ստացած որոշումները ընդ որում ամբողջական կամ հատվածական այսինքն ինչ տեղեկություն այդ ընթացքում կա որը իրավական ուժ ունի հավաքվել են դրանք վերստուգվել են այս շատ կարևոր հանգամանք այսինքն ոչ միայն տեղեկությունները հավաքվել են այլև լիազոր մարմինը յետ է գնացել պարզելու համար թե իր ստացած տեղեկությունը իսկապես ինչքանով իրավական հիմնավորված Եվ ահա այս բոլոր տեղեկությունների հիման վրա հաստատել է քարտեզագրական հիմքը խորհրդային հանրապետությունների միջև սահմանային գծի։ Եվ ահա մեր սահմանազատվող հատվածում 1979 թվականին հերթապահության գործընթաց անցած, այսինքն դե յուրե հաստատված քարտեզները այդպիսի վերջին քարտեզներն են խորհրդային միության օրոք։ Այսինքն խորհրդային միության գոյության ընթացքում մեր սահմանազատվող հատվածներում հերթապահության գործընթաց անցած, այսինքն դե յուրե վերջնականորեն հիմնավորված այլ քարտեզ պարզապես գոյություն չունի։ Եվ այս սկզբունքը, որ պետք է սահմանների վերարտադրություն տեղի ունենա, մեզ համար չափազանց կարևոր է եւ մենք, եթե ավելի պարզ լեզվով ասենք, մենք որդեգրել ենք սկզբունք, որ սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է։ Ես ուզում եմ այս նրբությունը մենք բոլորս արձանագրենք։ Սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է, եւ սա նույնպես չափազանց կարևոր սկզբունք է, ինչու՞, որովհետև եթե մենք գնայինք այն տրամաբանությամբ, որ այս սկզբունքից շեղվելով մենք պետք է նոր սահմանագիծ ստեղծենք, դա ինչ կնշանակեր, դա կնշանակեր, որ ստեղծում ենք էսկալացիայի եւ ռազմական բախումների ուղակի հարատև աղբյուր։ Այս մեր գործընթացով ես իհարկե չեմ ուզում մենք գերագնահատենք տեղի ունեցածը, բայց չեմ էլ ուզում թերագնահատենք։ Այս սկզբունքի ամրագրման, երբ որ մենք ասում ենք, սահմանը անցնում է այնտեղով, որտեղով անցնում է, մենք ըստ էության էսկալացիոն կոնտեքստը, եթե դուրս չենք բերել, առնվազն էականորեն նվազեցրել ենք, և նաև այս առումով ես տեղի ունեցածը համարում եմ շատ կարևոր և էական հաջողություն։ Հիմա սահմանազատման կոնկրետ արդյունքների վերաբերյալ։ Տեսեք, մենք ասում ենք, որ օրինակ Բերքաբեր գյուղի հատվածում դեռ խնդիր չկար, արդյունքում էլ խնդիր չկա։ Մենք ասում ենք, որ Բաղանից Ոսկեպար գյուղերի հատվածներում հնարավոր էին խնդիրներ, բայց գործնականում պարզվեց, որ խնդիր չկա։ Մասնավորապես գիտեք, որ այնտեղ շատ զգայուն հարցեր կային կապված Սուրբ Աստվածածին եկեղեցու հետ, Ոսկեպարի, եւ նաեւ Ոսկեպար Բաղանիս, ինչպես ժողովուրդը ասում է, հին ճանապարհի հետ։ Նրանք, ովքեր այդ ճանապարհով երթև եկել են, երբ որ Ոսկեպար գյուղը կամ հակառակ կողմից Բաղանիս գյուղը անցնում էինք, կար ցուցանակ, դիտարկվող տեղամաս, եւ շատ դեպքերում հատկապես լարված իրավիճակներում ճանապարհով երթև եկել։ Եվ հիմա սահմանազատման արդյունքում այդ ճանապարհը
ոչ միայն ամբողջությամբ Հայաստանի Հանրապետության արդեն իսկ դե յուրե հաստատված, վերահաստատված ինքնիշխան տարածքում է, այլև ըստ էության նոր հանգամանքների բերումով այդ ճանապարհը երթևեկության համար այլևս անվտանգ է։ Եկեղեցու հատվածում մենք որևէ խնդիր չունեցանք, որովհետև նախ ոչ միայն բուն եկեղեցու առումով, այլև նաև սահմանային գծի եկեղեցուց հեռավորության առումով, որովհետև եթե չեմ սխալվում, ամեն դեպս ինձ ասել են, որ բավականին մեծ տարածություն կա եկեղեցու և սահմանային գծի հատվածում։ Հիմա ինչու խնդիր չկա ոսկեպար բաղանիս հատվածում և խնդիր չկա բերքաբերի հատվածում։ Որովհետև մենք որդեգրել ենք այդ սկզբունքը, սահմանը անցնում է այն տեղով, որտեղով անցնում է։ Եվ ինչու մենք որոշակի խնդիրներ կարող ենք ունենալ և ունենք կիրանցի հատվածում, էլի նույն պատճառով, որովհետև մենք որդեգրել ենք սկզբում, որ սահմանը անցնում է այն տեղով, որտեղով անցնում է։ Եվ այս սկզբունքը ընդ որում շատ կարևոր է այս քարտեզագրական և քաղաքական և իրավական հիմքերի արձանագրումը շատ կարևոր է, որ ինքը ըստ էության գործուն է Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանի բոլոր տեղամասերի և բոլոր հատվածների համար։ Ընդ որում ես ուզում եմ ասել, որ սա կարևորագույն շարժառիթներից մեկն է մեզ համար, որ մենք համաձայնվել ենք այս սկզբունքը որդեգրելիս, որովհետև մենք հաշվի ենք առել, որ հիմա մենք ստեղծում ենք ոչ միայն նախադեպ, այլև ստեղծում ենք սահմանազատման բանաձև, որը պետք է գործի սահմանազատման հետագա ամբողջ գործընթացի համար, և սա նշանակում է, որ և Ադրբեջանի, և մեզ համար սահմանազատման գործընթացը դառնում է մաքսիմալ կանխատեսելի։ Իհարկե էլի եմ ասում, այնտեղ որտեղ կողմերը կհամարեն, որ որոշակի կոմպրոմիսների անհրաժեշտություն կա, դա էլ մեր օրենսդրություններին, ընթացակարգերին համապատասխան ձևով, դա նույնպես կարող է քննարկվել։ Բայց այս փուլի ամենակարևոր արձանագրումն այն է, որ ձևավորվել է և հաստատվել է սկզբունք, որը գործելու է Հայաստան-Ադրբեջան սահմանագծի ամբողջ երկայնքով, և ամբողջ երկայնքով մենք գնալու ենք գոյություն ունեցած խորհրդային միության փլուզման պահին իրավական ուժ ունեցած սահմանը վերարտադրելու ճանապարհով։ Այն հատվածներում, որտեղ խնդիր ունենք, որոշակի խնդիրներ կարող են ծագել, կառավարությունը բոլոր այդ խնդիրները հետևողականորեն կլուծի, արդեն ասել ենք, որ այդ խնդիրները մեր խնդիրներն են, դրանք կիրանցի ժողովրդի կամ մի քանի ընտանիքների խնդիրներ չեն, դրանք մեր խնդիրներն են, և մենք մեր կառավարության խնդիրն է, իմ խնդիրն է, և մենք այդ խնդիրները հետևողականորեն կլուծենք, և ես ուզում եմ ուղղակի կիսել իմ համոզմունքը, ես ուղղակի համոզված եմ, որ մենք կայացրել ենք մի որոշում, որը անկյունաքարային է, դեռևս 2019 թվականին մեր հայտարարած ռազմավարական նպատակը իրագործելու ճանապարհին։ Իսկ այդ ռազմավարական նպատակը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան անկախ պետության գոյության հարատևության համար պայմաններ ստեղծելն է։ Եվ այսօր այդ պայմաններից կարևոր մեկը ապահովված է, իհարկե այն մասով, ինչ մասով հայտարարված է, բայց կարևոր է նաև, որ հետագայի համար բացվել է որոշակի հորիզոն, որը մեզ համար մաքսիմալ կանխատեսելի կարող է լինել։ Այսքանն էի ուզում ասել, պարոն Գրիգորյան, ունեք որևէ բան ավելացնելու։ Չէ, պարոն Վարչապետ, ուղղակի ավելացնեմ, որ երեք հանդիպման ընթացքում նաև շարունակվել են քննարկումները կանոնակարգի հետ կապված, կարծես թե համաձայնություն կա, որ այս գործընթացում որդեգրած սկզբունքները արտացոլվելու են կանոնակարգի մեջ, և նախագծի վրա աշխատանքները ինտենսիվ շարունակվելու են, և նաև ուզում եմ վերահաստատել, որ ադրբեջանական կողմը նույնպես հակված է գործընթացը շարունակել
սահմանազատման եւ նույն ձեվաչափով նույն ալգորիթմով, որը այս անգամ մենք կիրառեցինք։ Շնորհակալ եմ, իհարկե մենք նաև առաջկա 8-ից 10 օրերի ընթացքում պետք է արդեն կայացրած որոշումները իրագործելու հարցով զբաղվենք, չնայած պետք է ասեմ, օրինակ, որ արդեն մի շաբաթից ավել կամ նույնիսկ 10 օր Բաղանից ոսկեպար հատվածում Հայաստանի Հանրապետության սահմանապահ զորքերը արդեն իսկ իրականացնում են ծառայություն։ Այսինքն այն պահից, երբ որ սահմանային սյուները ձեզ հայտնի տեղադրվեցին, այսինքն այդ հատվածում սյուների տեղադրման աշխատանք ավարտելուց անմիջապես հետո սահմանապահ զորքերը տեղակայվել են, հիմա ուսումնասիրում են տեղանքը, որպեսզի արդեն այդտեղ մշտական ծառայություն իրականացնեն, և նաև մյուս հատվածներում նույնպես այս նույն գործընթացը տեղի կունենա։